կարելի։ Ո՞ւմ եք ուզում տալ։ Գրասենյակին եմ ուզում հանձնեմ։ Այսօր բազմաթիվ երեխաներ սպասում են, որ իրանց ծնողները իրենց քաղցրավենիք բերեն։ Ցավոք, այդ ծնողները գտնվում են կալանավայրերում։ Ես ուզում եմ տալ, իրենք կխորեն, կմտածեն, կհասկանան, ինչ կա այս տորթը, ուղղակի տորթ չի, սրա մեջ պատմություն կա հարյուրավոր երեխաների, սա ուղղակի ընտրված մի այսպես նկար է երեխայի, ուզում եմ փոխանցեմ, ինչ կա դրա մեջ, որ չէ։ Պարոն ձեզ։ Ինչու ոչ, Ինչի՞ չեք տալիս, որ իրանց կանչեն։ Թող մեկն ու մեկը դուրս Տորթը, գա։ խնդրեմ, փոխանցեք ձեր աջակիցներից մեկին, մոտեցեք, զանգը տվեք, եթե Հա, կգան ես եմ, աջակիցը ով ո՞րն է, ես եմ Փոխանցեք ինչ-որ մեկին, ձեր աջակիցներից, խնդրեք, որ մեկը պահի, որովհետև տորթը այնտեղ պետք չի որ դնեք։ Ես չեմ դնի, ես մի ձեռքով զանգը կտամ, իրենք կմոտենան, տորթը կտամ իրենց։ Եթե դուք վստահեցնեք ինձ, որ Չեմ դնի։ Հա, խնդրեմ, տորթը պահեք, դուք մոտեցեք, զանգը տվեք, տեսեք ինչ է պատահում։ Տորթը հիմա դուք պահեք։ Դուք մոտեցեք, զանգը տվեք, տեսեք։ Լավ, դուք մի գնացեք ետ։ Բայց տորթը երևա, Չէ, ես չէ, թող ինքը կասի։ Պետք է նկարենք։ Հա, թող, նկարեք։ Ահա, Իսկ կասեք, ով ասեց։ Ներողություն, կասեք անունը, ով ասեց ոչ, ես հիմա որ հրապարակեմ, խոսեմ, ով ասեց։ Դուք եք ոչ ասողը։ Դե ասեք, ով ասեց, որ ես հիմա հրապարակեմ։ Դուք արգելված իրերի ցանկում եք։ Արգելված իրերի ցանկում եք, տորթերի ցանկում։ Ինձ ասել են ոչ։ Հա, բայց ով ասեց, ասեք, ես հիմա ասեմ։ Աշխատակիցներից հիմա ասել են, ես չեմ կարող այդ ինֆորմացիան։ Ես հիմա հրապարակեմ, հետո չլինի ասել։ Չեմ կարող, ես ձեզ տամ այդ ինֆորմացիան։ Օրինակ, կարող են ձեր անունից ասել, որ դուք չեք։ Ոչ։ Իսկ ում անունից ասել։ Չգիտեմ, ասել են ոչ։ Տեսակ որ ձեզ Հա, ես ուզում էի։ Չէ, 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 հանցեք։ Ես ուզում էի։ Սա որպես նամակ ուզում էի փոխանցել դեսպանատանը, որովհետև այստեղ հարյուրավոր երեխաների մասին է այս տորթը, որոնք սպասում են, որ իրենց ծնողները քաղցրավենիքով պիտի ներս մտնեն, բայց ասաց, որ չեմ կարող ասել անունը, թե ով մերժեց։ Մերժեցի, սա նամակ է։ Ներսում մերժեցին, մենք դիմեցինք, ներսում մերժեցին, ասացին, որ չենք կարող այսպիսի նամակ ընդունել, բայց բոլորս խմբով կմոտեցնենք, ոչինչ։ Անպայման պիտի էս իրանք համտեսեն։ Էս Եվրոպայի բանի աշխատ իրանք, չէ, իրանք պիտի համտեսեն, մենք հետո խմբով կմոտենանք։ Տորթ որպես նամակ չեն ուզում ընդունել։ Հա, ինչի՞։ Սա հետաքրքիր դեպք էր, որ ես ուզում էի այսպես նամակը հանձնել, որովհետև այստեղ երեխաների ճակատագրեր են։ Բազմաթիվ երեխաներ սպասում են իրենց հայրիկներին, մայրիկին, պապիկին։ Հիմա այս տորթը ինչ եք անելու։ Վերցնել ենք իրենց։ Հիմա կհասկանամ ինչպես։ Նիկոլին կերակրեք, հավեստով Պուտինին։ Ես ուզում եմ նաև բացատրություն, ինչու էստեղ էլ չի կարելի դնել տորթը, ինչով է դա բացատրվում, դա էլ ասեք, դիմացն էլ ասեցին։ Հա, ինչի։ Օրինակ չեն ընդունում նման ձևաչափ։ Երբ ասեցին չեն ընդունում։ Իրենք մեզ էլ չեն ընդունում, տեսեք, ձեզ ընդառաջել, տիկին Ստեփան։ Մեզ էլ չեն ընդունում, բայց տեսեք, մենք իրենց մուտքի մոտ ենք։ Ես դա չեմ համարի որպես տարածքի աղտոտում, այսպես ասած։ Չէ, չենք աղտոտում, այլ որպես ձեր կարծիքի արտահայտման ռեալիզացում, ես կթույլատրեմ ստեղ դրեք, բայց մուտքի դռան դիմաց մի դրեք։ Չէ։ Պարոն Ղազարյան, ներսից։ Տիկին Թովմասյան, մուտքի դռների դիմաց չենք դնում, ստեղ ասում եմ, ընդունելի կլինի իմ կողմից է։ Դեսպանները էստեղ են, ում համար էստեղ լինի։ Իրանց համար կգան եւ կգան կանեն։ Թող բարի լինեն, հա։ Մտեք ներսը դնեք, հա։ Ոչ մեկ դուրս չի եկել, Ռուզանա, ոչ մեկ դուրս չի եկել, մոտեցել է։ Ներսի ոստիկանը ճշտեց ներսից։ Ոստիկան չէ, Անվտանգության աշխատակիցը ասաց, չեմ կարող անունը ասել, թե ով հրաժարվեց, ասել, որ տորթ չեն ընդունում, հրաժարվեցին ընդունել Իսկ ընդունել մարդկանց, ընդունել մարդկանց, որոնք կարող են այս ամենը ներկայացնել։ Ես հիմա մոտենամ, դա էլ ասեմ։ Խնդրում եմ, տորթը թողեք ստեղ։ Չեմ դնել, ձեռքս գնում եմ հիմա։ Ես գոնե հետո մի րոպե։ Մի րոպե եկեք ասեմ, էլի։ Ինչ եմ անում, Նույն եղանակով խնդրում եմ, տորթը փոխանցեք ինչ-որ մեկին։ Մենք ուզեցինք նամակի տեսքով այս տորթը հանձնել ԵՄ գրասենյակին, որովհետև այս տորթին սպասում են հարյուրավոր երեխաներ, որոնց հայրերը, պապերը, մայրերը կալանքի տակ են, կամ գուցե եւ մայրը, չեմ կարող Արեգնազից բացի այս պահին հիշել, եւ ուզեցինք սա նամակի տեսքով հիշել, թող ԵՄ գրասենյակը այսպես նայեր ու հասկանար, որ իրենց շնորհած գրանտների շնորհիվ Հայաստանում արդարադատությունը եւ ժողովրդավարությունը որքան է ընկել ոտքի տակ։ Դրա համար ես ուզում եմ, քանի որ իրենք չվերցրեցին այս տորթը, դնել գետնին եւ կուզենամ բոլորս միասին ասենք. ամոթ, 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 ամոթ։ Քանի որ նույնիսկ սա չեմ կարող մոտեցնել գրասենյակին, ոստիկանները թույլ չեն տալիս, ես այս խորհրդանշական նամակը ԵՄ գրասենյակ թողնում եմ այստեղ։ Այստեղ եւ ձեր տված գրանտներն են, եւ մեր երեխաների սպասումներն են իրենց հայրիկներին, պապիկներին ու մայրերին։ Նաև ձեզ, նաև ասում են, որ մոտենալու են, հա։ Տիկին Լարիսա, Տիկին Լարիսա, մոտեցան։ Մի նկար։ Հանրային ակցիա։ Խնդրում եմ, մի նկարեք։ Ձեր պատասխանը պիտի նկարեք։ Ձեզ դուք ասեք, լավ, դուք ասեք։